Պարոնովան, ասենք ընտրեմ, որպեսզի եթե ոչ հիմա, կարճամկետում ներկայացնեք թվային տվյալներ պարգևատրումների մասով, եք որ նշում եք, որ պարգևատրումները չեն անցնում 30%-ից, հավանաբար նկատում եք օրենքի այն սահմանափակումը, որը սակայն ցավոք սրտի անընդհատ դրանից բացառություններ են սահմանվում պետական տարբեր մարմինների համար։ Հետևաբար խնդրեմ, որպեսզի դուք տեղեկանք մի հատ տրամադրեք կոնկրետ 2022 թվականին այս մարմինների, որտեղ դուք ներկայացեցիք, բոլոր այդ մարմիններում որքան է եղել պարգևատրումները։ Երկրորդ մասով, հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի մասով, ես արդյունքային ցուցանիշներից ընդամենը մեկն եմ միայն հրապարակեցի, 234 միլիոն դրամ գրված է տեխնիկական պայմանների բարելավում, վարչական սարքավորումների ձեռքբերում, հիմա դուք նշեցիք 9 միլիոն դրամ, և ես ուզում եմ իմանալ այս պոակի ընդհանուր ֆինանսավորումը 2022 թվականին, որտեղ ձեր մոտ պետք է որ լինի, և հիմա եթե շրշտակ կարող է վերի, եթե չէ, ապա կընտրեմ սա էլ կարճամկետում տրամադրեք։ Տոների և հիշատակի օրերի մասով ձեր պատասխանը հետևյալն է, տեսեք, ես նայում եմ ձեր իսկ կողմից ներկայացված տվյալները, որտեղ գրված է 12-21 ծրագիրն է, տոների և հիշատակի օրերի ծրագիր նախատեսված 190 միլիոն դրամից, տարեկան ճշտված պլան 0, փաստացի 0, բնականաբար տարբերությունը չկա։ Հիմա հարց հետևյալն է, անկախ նրանից, թե ինչ միջոցներով են իրականացվել տարբեր ծրագրեր, դրան այո, երևի աշխատական ղեկավարը կամ ներկայացուցիչները կպատասխանեն, բայց ինչ է նշանակում տոների և հիշատակի օրերի ծրագիր նախատեսել 2022 թվականին և չծախսել, այսինքն մենք ինչ է, տոն չենք ունեցել 22 թվականին, թե հիշատակի օր չենք ունեցել, այսինքն այդ ինչ պլանավորում է էլի դա եղել, որ այս նախատեսվածը չի ծախսվել, կարող է վերաբաշխվել, եւ եթե վերաբաշխվել է, ապա ինչի է գնացել։ Ուրեմն իմ ձեռքի տակ հիմա կա մեր ծրագրերը և միջոցառումները, ես կարող եմ այդ մասով ասել, հավանաբար հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն պոակի ընթացիկ ծախսերը, աշխատավարձը, ֆինանսավորումը այլ տողի մեջ է մտնում, և հիմա ես չեմ կարող սրճանել և դա գտնել, բայց վստահ եմ, այդ ինֆորմացիան կա, կարող ենք ձեզ տրամադրել, թե կոնկրետ այդ պոակի ֆինանսավորումը ինչքան է իրականացվել, ինչքան է փոխվել։ Ինչ վերաբերվում է ուրեմն տոներին և հիշատակի օրերին, ապա մենք ունենք, եթե դուք ճիշտ եք, 150 միլիոն դրամ նախատեսված էր քաղաքացու օր միջոց անկախության տոնի հետ կապված, որը ֆինանսավորվել է այլ միջոցներից և խնայվել է գումարը, վերադարձվել է պահոստային ֆոնդ և հետո վերաբաշխվել է այլ կարևոր ուրեմն բաների համար, ինչպես արդեն ասեցի, մանրամասները աշխատակազմի ղեկավարը վստահ եմ կներկայացնի, մեր համար որպես ֆինանսների նախարարություն դա լավ նորություն է, որ մենք նախատեսել ենք գումարը, այդ գումարը չի ծախսվել և մի գործողությունը իրականացվել է, բայց և դա կարողացել ենք ուղղել այլ նպատակների։